կարկուտի հետևանքների վերաբերյալ։ Սույն թվականի հունիսի 12-ին Հանրապետության տարածքում կարկուտ է տեղացել կարկատահարությունից, առավելապես տուժել են Արմավիրի վարձի մի շարք համայնքների գյուղատնտեսությունները։ Ելնելով վերագրյալից, հանձնարարում եմ ՀՀ գյուղատնտեսության, տարածքային կառավարման և զարգացման նախարարներին և Արմավիրի մարզպետին 3-օրյա ժամկետում ուսումնասիրել և ամփոփել կարկուտի հետևանքով պատճառված վնասները և կառավարության աշխատակազմ ներկայացնել համապատասխան առաջարկություն և տեղեկանք։